Ներկայացեք, խնդրում եմ։ Օգարագաթուր համայնքի ղեկավարի տեղակալ Սամվել Մարգարյան։ Պարոն Մարգարյան, կասեք, այս միջոցառման ընթացքում ինչպիսի խնդիրներ բարձրացվեցին ձեր կողմից և ինչ ակնկալիքներ ունեք։ Մենք բարձրացրեցինք 3 հիմնական գործ, առաջինը որ վերաբերում է հանրակների խոշորացման հարցին։ Եվ այդ հարցը ընդհանուր քննարկման արժանացավ բոլոր մասնակիցների կողմից և կազմակերպիչների մասնակցությամբ։ Իհարկե, մենք դրանով փորձեցինք լուծել 2 հարց, առաջինը այս հարցի բարձրացման, արդյոք խոշորացումով մենք ապահովելով տնտեսությունների համաչափ զարգացումը կամ զարգացումը, արդյոք չեք վերադառնում, որ ասենք շատ փոքր դեր կկարող է նրանք բնակցությունը հեռանալ գյուղից կամ ընդհանրապես դատարկում։ Եվ երկրորդ խնդիրը, որ բարձրացվեց մեր կողմից, դրանք տեղական ինքնակառավարում որպես տեղական ինքնակառավարում ծառայելու խնդիրը, օրենքի տարը պաշտպանելու, որպես ապակերպում արվին, ինչքանով կարող է իր հարցերը իր ներսում իր հավաքան հետ իր որոշումները կատարել, այլ ճյուղորդի վերևից, նախպետարանների կամ կառավարության կողմից։ Եվ երրորդ հարցը վերաբերում է տեղական փոքրիկ մգնումների մասին օրենքին, այն փոքրիկ հարցերը, որոնք որ պահանջում են մեծ համաձայնագրումների օրենքի պահանջում են մեծ ընդհանուր արգեր, նկատում են նաև, որ դրանք պետք է մրցույթներով անցկացվեն, ավելի շատ աշխատատար պրոցես են և շատ ծախսատար պրոցես կամ ամենքի փոքրիկ ուժը։ Եվ գիտեք, արսանումով շնդարում են նրանում, որ համայնքները ունեն սուղ միջոցներ, ներքին հավաքագրման միջոցներ և պետության դոտացիան, ընդհանրապես պետության կողմից վերաբերող դրամաշինողները չեն բավարարում համայնքների զարգացման։ Ուստի և համայնքներում անհրաժեշտ է, որպեսզի համայնքի ներքին զարգացման համար համայնքի ներսից խնդիրներ բերել, նկատելով սպեցիֆիկացիան, ինչպիսի համայնք է, ինչ վարելավորումը, ինչպիսի պայմաններն են և ինչ բարդությամբ է։ Այսինքն դա բարակայ մեր համայնքը նախկինում որոշել է նախորդային տնտեսության մեջ ամենամեծ տնտեսությունը ես մեկ այս տարածաշրջանի, այսօր բացարձակապես վերածվել է հացահատիկի արտադրության, որ ծովի մակերևույթից 1100 մետրի բարձրությամբ միայն դրել ջրովի վարելով հացահատիկի արտադրության, բնականաբար հողին ռենտաբիլիստը շատ հատրկելի։ Ուստի և ուրեմն ես հարկավոր է վերամշակման գործարաններ փոքրիկ մինի գործարաններ, այսինքն դա հիմա հարկային քաղաքականությամբ կկարգավորվի, արտոնություններով կկարգավորվի, որպեսզի մարդիկ կարողանան ասենք իր միջոցները այս համայնքում ներդնել և կարողանան իրականացնել։